մենք չենք մարսելու ու չի ներվելու, թե որ կլինեն մասնակցել ու հատկապես նաև իր երկրներին հորդորել է պատժամիջոցներ։ Կին Թովմասյան, երեք Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, խոսեց խաղաղության պայմանագրի մասին, համաձայնագրի մասին։ Ըստ ձեզ այդ պայմանագիրը իզորու է խաղաղություն բերել մեր երկրին եւ արդյոք այդ պայմանագրով գերիները կարող են հետ վերադառնալ։ Ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանի բանակցած խաղաղության փաստաթուղթը, որը անունը համաձայնություն է, դա իսկապես համաձայնություն է խաղաղության մասին, որովհետեւ եթե դու խաղաղության մասին համաձայնություն ես ձեռք բերում, դա լինում է երկկողմանի, դա լինում է թափանցիկ եւ նաեւ դա լինում է բոլոր սպեկտրները հաշվի առնելով։ Հիմա Նիկոլ Փաշինյանը վարում է բանակցություններ, որի արդյունքում մեր գերիների վերադարձ նախատեսված չէ այդ փաստաթղթով։ Հետևաբար ինչի մասին պիտի լինի այդ խաղաղությունը, այսինքն այստեղ մեր գերիներին խոշտանգեն, իրենց նկատմամբ ֆիզիկական բռնություն կիրառեն, բայց մյուս ձեռքով էլ իրենց հետ գնանք խաղաղություն կնքենք, դա անպտուղ աշխատանք է, ես չեմ համարում, որ հնարավոր է, որ դա ունենա իր արդյունավետությունը, ու նաև ուզում եմ ասել, որ համաձայնագիր տերմինը ես չեմ տեսել այդ համաձայնագրի մասին խոսակցություն, որ երկու կողմը նույն բանը խոսեն։ Ալիևը այդ փաստաթուղթը մի ձև է հասկացել մեկնաբանում, Նիկոլ Փաշինյանը մի ձև է հասկացել մեկնաբանում, բայց դրա համաձայնագրի իմաստը ո՞րն է, այսինքն համաձայնագիր, որը չունի համաձայնություն երկկողմանի։ Ի վերջո, հայ ռազմաքաղաքական գերիներին, որոնք այսօր Բաքվի բանտերում խոշտանգվում են, հալածվում են, ինչպես կարող են հետ բերել։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ազգային համախմբվածությամբ մենք կկարողանանք մեր գերիներին վերադարձնել։ Ասում եմ, հայտնի խոսք կա, մինչև երեխան չի լացում, մայրը չի կերակրում։ Այդ շատ հայտնի եւ շատ հին ասույթ է։ Հիմա մենք պիտի պահանջենք, մենք պիտի ազգովի լացենք, ազգովի գոռանք, որ մեր ձայնը լսելի լինի։ Հիմա ես կարծում եմ, որ շարունակական ակցիաները անհրաժեշտ են։ Թույլ տվեք ասել, մի քիչ ուշացած են, որովհետև մենք պիտի նաև ինքնակնադատաբար վերաբերվենք, մենք կարող ենք շատ ավելի բարձր գոռալ, բայց ազգովի մի քիչ սպասում ենք, չգիտեմ ում ենք սպասում, ինչին ենք սպասում, բայց սպասում ենք։ Երևի հուսալով, որ ինչ-որ մի օր հնարավոր կլինի կազմակերպել գերիների վերադարձ։ Բայց այնուամենայնիվ ես հավատում եմ, որ լավ պահանջելու դեպքում հնարավոր է ստանալ գերիներին։ Մենք պիտի ճիշտ ձևակերպենք պահանջները, ճիշտ ձևակերպենք նաև այն ճիշտ ձևակերպենք եւ ճիշտ ուղղություն գտնենք, թե մենք ումից ենք նաև պահանջում, որովհետեւ ակնհայտ է, որ միայն Ադրբեջանից մեր երկկողմ բանակցություններով ըստ Նիկոլ Փաշինյանի սցենարի չի ստացվում վերադարձ, ասում եմ, ես բանակցում եմ, ինքը չի տալիս։ Ուրեմն պետք է մարդկանց ներգրավել կողքից, ներգրավել գերտերությունների, ներգրավել կառույցների, փորձել հասնել Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների, այդ պատժամիջոցների արդյունքում հնարավոր կլինի հասկանալ, որ իրոք, այո, մի օր մենք կկարողանանք հասնել գերիների վերադարձին։ Այսինքն կարելի ասել, որ ամենափոքր չնչին քայլը նման ակցիաներն են։ Դա ամենակիչն է, որ պետք է անենք, բայց ես կարծում եմ, որ այս ակցիաները ունենալու են իրենց արդյունք։ Եթե դուք նայում եք, օրինակ, մի ամիս առաջ, 2 ամիս առաջ ավելի քիչ էին խոսում գերիների վերադարձի մասին, քան հիմա։ Եվ սա նշանակում է, որ այո, մենք քայլ առաջ ունենք այս թեմայի շրջանակում, ու պիտի շարունակենք, սա քաղաքական հարց չէ, սա ազգային արժանապատվության հարց է, սա մեր ազգային ամոթի հարցն է, այսինքն մենք ունենանք գերիներ ու լուռ նստենք սպասենք ոնց են դատում, ոնց են խոշտանգում կամ ոնց են սպանում Բաքվի բանտերում։ Եվ չաշած, որ հիմա մենք ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց ենք, որ հենց ՄԱԿ-ի Կարմիր խաչի ավտոմեքենայից հանեցին Վագիվ Խաչատրյանին, ձերբակալեցին ադրբեջանցիները ու տարան 15 տարվա ազատազրկման դատապարտեցին։ Այսինքն մենք ունենք այսպիսի խայտառակություն, որը որ լուրջ կռվան է Ադրբեջանի դեմ օգտագործելու, բայց չենք անում։